Գոհ եք խորհրդարանի այս ձևավորված պատկերից։ Շատ դժգոհ եմ, որովհետև խորհրդարանում ընդդիմությունը եկել է, խորհրդարան նստել է դահլիճում միայն այն ժամանակ, երբ որ արտաքին որևէ վտանգ է սպառնացել Հայաստանին։ Եկել է այդ արտաքին վտանգի խոսափողը մեր խորհրդարանի ներսում աշխատելու նպատակով։ Էդ ա եղել ընդդիմության ամբողջ գործը։ Եվ հիմա ձևավորվում է ոչ շատ տարբերվող դրանից նորից, այսինքն ընդդիմություն խորհրդարանում։ Միգուցե ավելի վատ։ Եվ գուցե ավելի վատ, եւ սա պետք է մեզ զգոնություն հաղորդի, որ առնվազն այս ընթացքի մեր աշխատանքը պետք է նրանց այլևս հետագա որևէ քաղաքական գործունեություն քաղաքական դաշտում բացառի։ Ինչ վերաբերում է ինչ կցանկանայի ես տեսնել, ես պետք է անկեղծ ասեմ, որ այն աշխատանքները, որոնք տարվում են խորհրդարանում, դրանք օրենսդրական նախաձեռնություններ լինեն, տարբեր քննարկումներ լինեն, դրանք բոլորը տուժում են այն բանի արդյունքում, որ խորհրդարանում նստած է այդ ընդդիմությունը, որի այդ խոսույթը չի լինում այլ խոսույթ ձևավորել, քան այն, ինչ ձևավորվում է, որովհետև այդ մարդկանց հետ աշխատանքային առումով բան չկա քննարկելու, իրանք չեն եկել աշխատելու ուտեղ, ինչ քննարկենք։ Բայց եկել են ինքնություն փրկելու, ինչպես իրենք են հաճախ այդ Դե իրենց ինքնությունը գուցե եւ այո վտանգի տակ է, որովհետև Հայաստանի Հանրապետության քաղաքացին վաղուց հայտնել է իր ցանկությունը, պատրաստակամությունը ունենալ անկախ եւ անկախ պետություն, ունենալ պետականություն, ունենալ ինքնիշխանություն, եւ այո, նման դիվերսանտները պետք է ինքնությունը փրկելու հարց ունենան, բայց դա իրենց փրկությունը կատարեն խորհրդարանից դուրս, այնտեղ որտեղ ուզում են։